Ferrari Portofino-ն։ Ժուրցը սպրիու, էցիքից, էտը դարձակապերն ու ժողովուրդս, մենք էսօր հավաքվել ենք Forza Horizon 5-ում, որ տնանք թեով ամենարագը, Audi-ն, Mercedes-ը, թե BMW-ն։ Այո ժողովուրդս, կխնդրեի, որ իշնեիք ներքև, դնեիք ձեր ամբողջ ասում է, գազան լայքը, բաժանորդագրվեք ալիքին, որտև էս վիդիոյին շատերն են սպասել, ու էս վիդիոն մի այլ տիպի հետաքրքիր է ձյաց։ Այո, տաքս, ու ժողովուրդս, քանի որ մեր նախորդ Forza-ի վիդիոները, նախ, սկսենք նայած, որ մի այլ տիպի ես իմ եփեջ, sorry guys, այո, սենց դու շուշուտ կլնի, ոբշեմ, ինքը ստեղ էր, այստեղից այստեղ, ընդհամենը, ու մի քիչ անհավես էր ուղիղ ճամփայթել է, դրա համար այսօր ժողովուրդս մեր մոտ մի այլ տիպի ավելի հավես բանա, այ այստեղից մենք գոնկ ենք կպնելու, գանք այս անկյունով ու այստեղ, այստեղ ոբշում նայք, տաքս, ոբշում այստեղ որ մուկը պահել եմ, ստեկա վարոտներ ու հենց այդ վարոտներին ծանցանք, այդքան ժամանակը մենք ֆիքսում ենք, մրցելու են այսօրվա Audi R8-ը, BMW i8-ը, այսքան են, կիսա էլեկտրական BMW-ն, ու Mercedes GTR-ը, այն իմ սիրած կանաչ գույնի, այո, ոչմ թույն վիդիո ձեզ սպասվում ձյայց պեծ, այո, այո, կարգի շնեք ներքև հենց հիմա, ու ստացի գրեք ձեր կարծիքով ով կկրի, ու որ ավտոն եք ամնաշատը սիրում, համեմատաբար իրար նման ավտոներ են վերցրեց ժողովուրդս, նու BMW-ից պտի ավելի ուրիշը մրցեր, բայց քան որ Forza-ը չկա, i8-ը, համեմատաբար Թույնա, օքեյ, նու մեզ ինչպես միշտ օգնություն կգա մեր թայմերը, այո ժողովուրդը ստեքսես է մետ, մենք թայմերը միացնում ենք, ըհը, ու կարանք արդեն սկսենք, իսկ մա հասկացակ որտեղից որտեղ ու նայք սկսում ենք ոպշում ձեզ պես, այստեղից, սյո, մեկ, տաքս, երկուս, երեք, սյո ժողովուրդը զգնացինք, Դավայ, վերջ, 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 Audi, ես, ես Audi շատ եմ սիրում, ես վերջերս եմ առե ու մի այլ տիպ ինք թույն է, մնա ճամպեն չխարնեմ, ստա ամենա խնդալու բաներից մեկը ետա, եկս, Դավայ, ճամպին ու շատ իրենք ելնում, ժողորդս, երկորհիցունի տակ հանգիստ է թումա, ու ինադու չեմ ընտրել ուղղ ճանապարհ, որ գոնեմ իկ շտորմուս դու դիս ու դին դե հավես բաներ լինեն, Որո խորնում է ճամպին, որո սպաս, կրկնենք, ինչ ուրսս, կայն որ նոր ճամպին խարնեցի, իսկ տենց մի քիչ գեղեցիկ չեր, մեր Audi հանդեպ, մենք մի քիչ հետ կտանք ավտոն, այ այստեղ, ու մեկ, երկուս, երեք, սյո, սյո, ձյայցպես, դավայ, գնացինք, որո, գժանոցիր կանքրետնի արա, դեզեց, տաքս, օքեյ, նու ժողովուրդս, Audi-ն բեսամբ լավ, նախ, ռուլի դյալինում, այսքան, նու կարմ ես, էլի գազան քշես, ընդե, i8-ի մասին չէի կարա նույն ասի, որտև այն իմ ինչ շատ հիստերիկ է, համեմատաբար ես սրա, ու շատ է կայֆեր կայց էր տալի, տաքս, օքեյ, նու ժողովուրդս, կես ճամփեն անցանք ու, ինչքան ու, 25 վարկյան է դեռ անցել, հետի շատ լավ է, տաքս, դեից արդեն մի քիչ զգուշ պետք է լինենք, տաքս, կարևորը չխփենք ավտոն, դավայ, ու կստաց եթե ձեր դուր գա, թույն վիդեոներ նաև կանեմ, որտեղ դրիֆտ եմ կանում, թույն կլնի, տաքս, դավայ, հեռախոսը բռնում ենք մեր ձեռը, և, ստոպ, որիշ գոլ թվերը գնացին, 46 վարկյան, 46 միլի վարկյան, Նուցի հավես էր Audi-ի համար, իսկ պրոստը, դզս ծխեցի դեմը պրոստը, չէ խեղճի, դզս պրոստը, օքեյ, սյո, գնմենք նույն տեղը ու մեր հաջորդ մաշինայով ենք ընցրես, մա անցնում, դինջ ժողովուրդս մենք եկանք ու հասանք մեր Mercedes-ին, այո, Mercedes AMG GTR, արդյոք ինք հարագա մեր Audi-ից, թե ոչ, բայց ասի շատ հիստերիկը, պրոստը պտի կարանեմ նորմալ կշեմ, ու իշ ասնեմ, որ իմ համար իրեք ավտոներն էլ բոմբա, որ չգրեք էլ ասնք, ես սրան շատ էր սիրում է նրան չէ, ջոգինք, ոքեյ, վսյո, ժողովուրդս, դավայց է, դուք մինչև իմա կարակիշնեք ու ձեր մտքե գրեք, թե ովը հաղթելու, ու մենք զբրոս ենք տալի, մեկ, երկուս, երեք, վսյո, ժողովուրդս, գնացինք, ասեցի չեսի բուկսավատի արքան է պրոստը, չգիտեմ ոնց ասեմ սրան, դակ դավայ կպի, կպի ալսվալտին էլ ոնց ասեմ, գնացինք լավ, դակս, ըհը, վսյո լավա ժողորդս, եսի սկզբիս մի կիշ մուխանատ բաները անում, բայց հետո նա գալիս է մենենցա էթում, եսի մամնա սիրած ավտոն է սկստացի Mercedes-ից տեղ, նու պացենց պիտակից էլ իմ, դակ, դավայ բրատախա, իմ հզոր բարերով ինչպես միշտ,
Ռեաքս, դավայ, դավայ. Կարող է ժողովուրդը չծխեմ ավտոն։ Դա ոչինչ լավ, ոբշմ, էս մի քիչ չոտկե։ Կարող է վարի չենք մենք վերջում։ Դավայ, ստեյթ սենս։ Ահա, դավայ։ Ստացի հելովը չի անցա ուզին։ Ռեաք, ռեաք, դավայ, զբրոս։ Oh my god. Որ չեք պատկերացնի ինչ կատարվեց, բայց Так, Ну, ձեր կարծիքով, չէ, Audi-ին կգրեր այս Mercedes-ը, թե չէ, բայց չէ, դից вообще չգրեց։ Даже մենք մի քիչ տորմուս տվինք, որ չմտնենք խոտերի մեջ, բայց մտանք։ Իհարկե նրանով էլ ենք մտել, բայց ժողովուրդը սպասվեց, որ 49 միլիվարկյան, հե, 49 վարկյան, 75 միլիվարկյան։ Ну, չի ասի, որ վատա, ծավալ, բայց լավ չի։ Այսքան դեռ շանս կա ինքը երկրորդ տեղ ընգնի, եթե BMW-ն չլինի մեջ առաջինը։ Գիժանոց։ Գիժանոց։ Ահա եւ մենք մեր BMW-ով ենք։ Մի այլ տիպի կրակող, չգիտեմ, ես BMW-ի մասին եմ խոսում։ Հետևի ստարնա որտեմ ձեւի ֆարը ֆարի վրա։ Չգիտեմ ոնց ասեմ։ Ոշո թույն BMW-ն կա ու ան ձեն, ձեն չկա ձեց։ Տարինակ է իհարկե BMW սիրողների համար, այո, նույն համար լա տարինակ, որ ավտոյի մեջից ձեն չկա, բայց դու հովես ձեն չխոսք, դզեց, ու միայն տիպի պուջուր, շատ պուջուրի կոտա, ու երկար է, բայց մեջը շատ պուջուրա։ Ոչմ, չգիտեմ, եթե ինքը քանի վարկյան էր, 49 վարկյանից ավել հավաքեց, մեր Mercedes-ը կհայտնվի երրորդ տեղում, եթե 49-ից քիչ, երկրորդ տեղում, նո Audi-ն փոշոգի ամենահզորն էր ստեղելը, որ Բայց բանվեն իրանը կարացույց տա։ Հիշեցնում եմ, որ դուք իշնեք ներքև, դնեք լայքը, բաժանորդագրվեք ալիքին, քանի որ հաջորդ մեր Forza-ը վիդեոն ժողովուրդս կհելնի, հենց որ ես վիդեոյի տակ հավաքենք 643 լայք, ռանդոմ կայֆոտիվ, ու կհելնի, երբ որ մենք ուղղգից ենք անցնում Ferrari-ով, նմանատիպ գազան ավտոներով, այն twin ավտոներով, այն արագ բոմբերով։ Ձո։ Ուխ, բրատուխը, բրատուխը, տակս բրոս ենք տալի, 1, 2, Երեք, սա ժողովրդս, գնացինք, օրը դաժը կայլի ասում եմ մի օր էլ բան նկարել էդ, ուրիսի չանում, ու մայքա, դավայ, ուրիսի չորը գայտ ուժ երկորից նետիմա, դակ, էլեկտրական իրանն ասումա, դե իարկե ես մոզգ շովեր չեմ, բայց դե թե առագ ես ուզում կշես, ոչ մեջ տա գեղեցիկ ստացվում, իմ ոտ, մանավանդ, չգիտեմ, ոկեյ, դավայ, ժողովրդս, ինքը հլվոր ամենա առաջիննա, նույնիսկ թվում է դուք ջոգեցիք էլի, Հայմինգից, դավայ, դավայ, ստեղ տորմուս, դավայ, չէ, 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 որ սաղատ չասեք, էլ սաղավտոներն է ժորդս, ես բավարոդեին մանավատ մտնում էին խոտերը, դակ, դավայ, դավայ, բրատանչիկ, դավայ, դավայ, բում, ես մի ոպե, ինտրիգա ենք պահում, այը, 46, դա, 46 ու 6, 46 ու 46 Audi 49 ու 75 Mercedes-ը եւ ժողովրդս ուղի 44 մեր BMW i8-ը այո նույնք հաղթեց բրատան այո չգիտեմ ժողովրդս ինձ մա արդար էր որովհետեւ դու գիտեք ես ավտոներից մոզգ չեմ մի այլ տիպի ու ես կոնստրուկցիան այսպես ասած Audi BMW Mercedes-ս կոնկրետ էս ավտոները ես չեմ հավաքել, բայց մաքսիմում նման իրար ավտոներին Forza-յում։ Ուրիշ բան, եթե i8-ը ասենք, այդտեղ մի այլ տիպի պետք չէ, պրոստը իր նման էին։ Okay, հուսում ձեզ դուր եկա ժողովրդս այսօրվա վիդեոն, BMW-ի սիրահարները մի кайֆավատի մեջ են, Audi-ն տժում են, Mercedes-ին մի քիչ նեղված են։ Այո, դու չգիտեմ, ես նմա հետաքրքիր անցավ ժողովրդս, բայց հիշեք, որ Forza-յում է, ու այսի խաղը իրականում ամեն ինչ լրիվ տարբերվում է։ Վսյո, ձեր հետ է ժողովրդս ձեր սիրելի դարկսակապերը, այո, մենք էտ մենք Forza Horizon 5-ում, հավաքվենք ես վիդյոյի տակ, ինչքան լեք, որ ասի ուժը մոռացա, դուք հիշում եք, ու դուրս է գալի Forza Horizon 5, որտեղ ժողովրդս մենք այս գիծը անցնում ենք Ferrari-ով, որ Ferrari-ով, ցույց տամ, էսի նայեք, չեք փոշմանի։ Այս Ferrari-ով ժողովուրդս, որը որ մենք այսպես ենք անում ու ինքը դարմա կաբրիալ է։ Այո, այո, մի այլ տիպի թույն Ferrari։ Ես կտեսնեք հաջորդ սերիայում, так что դա ձեզ ենցակ աղված, երբ հավաքեք իմ ասած լայքի թիվը, այդ վաղտը կտեսնեք հաջորդ
Forza-ի վիդեոն, դեր դարcsaq-ը ու Ferrari Portofino-ն։ Ուզում ճիշտ ասի։ Ես բուշկայա։ Սոս գնացեցիք շեմ, դուք եք գնացեք լայք հավաքեք։ Հա, որտենա քեսի ինչերիա ընդունա։